Այդ 62 գերիներն ինձ համար ոչնչություն են, Մովսես Հակոբյան. Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանի համար գերեվարված 62 զինծառայողները ոչնչություններ են։ Այս մասին գեներալ գնդապետ Հակոբյանն ասաց օրագիր կետ նյուզի հարցին ի պատասխան, թե ինչ հանգամանքներում ադրբեջանցի 4 զինվորները կարող են գերեվարել 62 հայ զինծառայողներին, որոնք զինված են եղել։ Դժվար է այդ հարցին պատասխանել բոլոր դեպքերում, ինչեր ուզում է լինի այդ 62 հոգին ինձ համար ոչնչություն են, որ հանձնվել են 4 հոգու, ասաց Հակոբյանը։ Հիշեցնենք, ավելի վաղ փաստաբան Վահան Հովանիսյանն այսօր Facebook-յան իր էջում հրապարակել էր գերությունից վերադարձած շուրջ 1 տասնյակից ավելի անձանց ցուցմունքները, երեք հրապարակում էի կատարել այն մասին, որ Շիրակի մարզի 62 զինվորները ամբողջությամբ սպառազինված վիճակում առանց որևէ փամփուշտ կրակելու կամովին գերի են հանձնվել 4-ից 7 ադրբեջանցի զինվորականների։ Հիշալ հրապարակումից հետո ինձ զանգահարել կամ գրել են բազմաթիվ անձինք, կասկած հայտնելով գրառման իսկության վերաբերյալ։ Ի փառատումն այդ կասկածների ստորև ներկայացնում եմ գերությունից վերադարձած շուրջ 1 տասնյակից ավելի անձանց ցուցմունքներ, իրականում դրանք շատ ավելին են, գնահատականները թողնում եմ ձեզ, գրել է փաստաբանը։ Մովսես Հակոբյանին հարցրեցինք, պաստորեն նա համամիտ է Ալեն Սիմոնյանի այն մտքի հետ, որ այդ զինվորները այլևս գոյություն չունեն, նրանք գոյություն ունեն որպես մարդ, ուրիշ ոչ մի բան, պատասխանեց ԶՈՒԳ շնախկին պետը։ Իսկ հարցին, թե պետությունը պետք է ջանքեր գործադրի այդպիսի գերիների վերադարձի համար, Հակոբյանը պատասխանեց. «Պարտադիր պետք է վերադարձնի և շատ խիստ դատի, բայց վերադարձնելը պարտադիր է, անկախ ամեն ինչից, քո երկրի ամենամեծ տականքն էլ քո թշնամու ձեռքում չպետք է մնա»։ Գնդապետ Միքայել Համբարձումյանը ստացել է փաստաբանական գործունեության արտոնագիր ազգային անվտանգության ծառայության պահեստազորի սպաների միություն ՀԿ։ ԱԱՑ պահեստազորի սպաների միություն ՀԿ-ն հայտարարություն է տարածել, որում ասվում է. Ազգային անվտանգության ծառայության տնօրենի նախկին ժամանակավոր պաշտոնակատար գնդապետ Միքայել Վազգենի Համբարձումյանը ստացել է փաստաբանական գործունեության արտոնագիր և առաջիկայում նախատեսում է ԱԱՑ պահեստազորի սպաների միություն ՀԿ-ի գործունեության շրջանակներում զբաղվել պահեստազորում գտնվող ԱԱՑ սպաներին բացարձակապես անվճար քրյա իրավական ուղղությամբ փաստաբանական ծառայությունների մատուցմամբ, որի հետ կապված մեր աշխատակիցները կարող են դիմել ՀԿ-ի գրասենյակ, ընդունելության օրերի և ժամերի մասին լրացուցիչ կտեղեկացվի։ Իսկապես դժվար է տևական ժամանակ ԱԱՑ համակարգում բարձր և պատասխանատու պաշտոններ զբաղեցնելուց հետո ունենալով փորձ և մասնագիտական լուրջ պատրաստվածություն ընդամենը 49 տարեկանում, երբ առկային բոլոր հնարավորություններն աշխատանքային գործունեությունը և ծառայողական վերելքը շարունակելու համար, զուտ երկրի խնդիրներով մտահոգված առանց որևէ պարտադրանքի ինքնակամ հրաժարական տալ այս բարդ ներքաղաքական իրավիճակում զբաղվել, ակտիվ հասարակական գործունեությամբ մարդկանց ներկայացնել եղելությունը, խոսել հանրությանը մտահոգող խնդիրներից, այդ ամենին զուգընթաց չվարանելով և չկաշկանդվելով կրկին վերադառնալ ուսանողի ու ընկնդրի կարգավիճակին, սովորել և ավարտել փաստաբանական դպրոցը։ Կարիերայում նման կտրուկ շրջադարձ կատարելու և վարքագիծ դրսևորելու համար անձը հիրավի պետք է օժտված լինի սկզբունքային, կամային, ուժեղ և իհարկե մարդկային հատկանիշներով։ Մեր գործընկերոջը մաղթում ենք հաջողություններ իր բոլոր նախաձեռնություններում։ Արգարժան նախագահություն, արգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հանրային սպասումների մեջ ձևավորվել էր այն կարծիքը, որ խորհրդարանը աշխատանքը սկսելու է շատ արագ, խիստ կարևոր նախաձեռնություններով և նաև սպասում էր քաղաքակիրթ բանավեճ։ Եվ քաղաքակիրթ բանավեճի սպասումները կարծես թե չի արդարանում։ Բազմիցս լսում են վիրավորական արտահայտություններ ոչ հարիր հայ մարդու։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 3-րդ հոդվածում ասվում է, որ մարդը Հայաստանի Հանրապետություն բարձրագույն արժեք է։ Եվ նաև նշվում է, որ իր անոտարելի արժանապատվությունը իր ազատությունների և իրավունքների անքակտելի մասն է։ Բայց 3-րդ հոդվածում չի սահմանափակում, 23-ում էլ ասվում է, որ մարդու արժանապատվությունը անխախտելի է։ Արգելի գործընկերներ, ես չեմ հորդորում, ի տարբերություն իմ գործընկերների, որ համախմբվենք, համագործակցենք, կարծում եմ բարձրագույն բառերի իմաստ չկա, ես չեմ գտնում, որ պետք է մենք համագործակցենք, ես գտնում եմ, որ յուրաքանչյուրս պետք է աշխատի հանուն հանրապետության։ Եվ եթե այդտեղ կհամադրվեն մեր նպատակները, կստացվի այդ աշխատանք, եթե կհակադրվեն, բնականաբար չի ստացվի։ Բազմիցս մեր գործընկերների կողմից վիրավորական արտահայտություններ են օգտագործվում, հատկապես պատերազմի հետ կապված։ Ես ուզում եմ հայտարարել, որ այս պատերազմում զոհված մեր
զավակների, մեր եղբայրների եւ նրանց ընտանիքների արչեվ խոնարհվում ենք եւ խոնարհվելու ենք։ Սակայն պետք է նաեւ ասել, որ այդ ընտանիքների մի մասը նաեւ ընտրել է իշխանությանը եւ դա գաղտնիք չի։ Եվ ինձ համար զարմանալի է, որ մեր գործընկերներից ոմանք այդ մարդկանց 700 000, շուրջ 700 000 քաղաքացիներ, որոնց մեջ նշված ես ընտանիքի անդամներն են նաև, անվանում են անհարիր բառերով, անվանարկում են, և դա վերաբերում է այդ մարդկանց, և ես զարմանում եմ, թե դուք ինչու չեք ընդհատում, ինչու չեք փակում ձեր ընկերոջ Բերյանը նման արտահայտության համար։ Երկրորդը, հայտարարվում է, որ եթե այս իշխանությունը վերընտրվի, մենք այս երկրից կգնանք։ Ես երբևէ չեմ ցանկանա, որ իմ որևէ հայրենակից երկրից հեռանա, բայց այս խոսքերը ասելուց հետո պետք է նաև բացատրություն տալ, ինչու ենք շարունակում մնալ երկրում, երբ որ այո, օրինական ճանապարհով ընտրվել է այդ իշխանությունը։ Ասածս իմաստը այն չէ, որ հեռանան երկրից, ասածս իմաստը այն է, որ նման արտահայտություններ չարվեն։ Քաղաքական գործի չէ, իրավունք չունի նման արտահայտություններ արվելու։ Եվ նաև երբեք միասա երբեքը վերաբերում է բոլորիս, այդ թվում նաև քաղաքական գործիչների։ Եվ այս իմաստով ես դիմում եմ բոլոր գործընկերներին։ Ձեզ նայելուց մի մտածեք, թա ձեզ է վերաբերում։ Նայում ձեր աչքերի մեջ եմ ասում, որ վստահ լինեք, որ իմ խոսքը, իմ խոսույթը ազնիվ է և վերաբերում է բոլորիս։ Ասենք անուն։ Մինչև անուն ասելը, այս երևույթները բոլորիս ծանոթ են։ Այնպես չի, որ այսօր է հնչելու այդ անունները։ Շարունակելով, բանավեճը ես զարմանում եմ, որ հարգարժան պարոն նախարարը Օհանյանը թույլ է տալիս իրեն ասելու, որ նոյեմբերի 9-ից հետո ոչ մի միջոցառում չի ձեռնարկվել սահմանին։ Կարծում եմ, ես չէ, որ պիտի ձեզ ասեմ, այդ խիստ կարևոր հայտարարությունը նաև լսում են մեր հարևան երկրում։ Եվ այլևս իմ խնդրանքն է, որ նման հարցեր մենք քննարկենք Փակնիստում, և նույնիսկ ամենասուր խոսքերով կարող ենք Փակնիստում որակումներ տալ, բայց հայտարարությունների մի մասը կարող են իսկապես վնասել մեր երկրին, և կարծում եմ դուք դա չեք ուզում, վստահ եմ, որ չեք ուզում։ Մեր ընկերներից մեկը, պարոն Խաչատրյանը, երեկ իր ելույթում նշեց, որ ինչ պիտի կառուցենք միասին, և նշեց, որ ամրոց կառուցենք, և ևս ինչ-որ բան պիտի կառուցենք, և գտա, որ ինչ մաքսակետ, հա, մաքսակետ, թե ամրոց, ես կարծում եմ, մեր կառուցելը կառուցապատման իմաստ չունի։ Կառուցել, մենք ի նկատենք, մեր երկիրը կառուցելը։ Եվ եթե դուք գտնեք, որ երկրի կառուցման գործում ձեր լուման պետք է ներդնեք, կներդնեք, գտնեք, պետք չի, չեք ներդնի։ Այսինքն բոլոր բառերը չի, որ մենք պետք է ուղիղ իմաստով իրարացենք և ուղիղ իմաստով գնահատենք։ Եվ պատերազմի մեղավորության հետ կապված բազմաթիվ որակումները պետք է քննվեն, այո, պատերազմի հետ 44-օրյա պատերազմի հետ կապված քննիչ հանձնաժողովում։ Այո, ես վստահ եմ, որ ընդդիմությունը ակտիվ կմասնակցի այդ քննարկումներին, որովհետև դա բոլորիս համար խիստ կարևոր է, ովքեր են մեղավորները։ Նաև ասեմ, որ մենք ունենք մի հարևան, որը բնական աղետ է, և այդ իմաստով 1980-ի դեկտեմբեր 7-ի բնական աղետ երկրաշարժ հետևանքով մենք կորցրեցինք 25,000 մարդ, հայ մարդ, և մենք այդ ժամանակ կարծեմ թե չասցինք, որ այդ ժամանակվա ղեկավարը պիտի միայն պատասխան տա։ Մենք համարեցինք, որ այդ ողջ շինարարական կազմակերպությունները, այդ գողությունները, այդ սեփական տների կառուցումը բերել է դրան, ցեմենտի գողությունը, արմատուրայի գողությունը, մի շենքի փոխարեն 12 առանձնատուն կառուցելը։ Հիմա, հարգելիներս, երբ որ մեր ընկերներից մեկը նշեց, որ պարգևավճարներ մի ստացեք, ուղարկեք զինված ուժեր, ես համամիտ եմ, բայց նաև պետք է սահման ուղարկել այն բոլոր դղյակների գումարները, որոնք գողացվել են հանրությունից։ Պարոն Օհանյանը լավ գիտի, որ բազմաթիվ հրամանատարներ, լինելով միայն զինվորական, կառուցում են քառահարկ հյուրանոցներ, կառուցել են և սեփականատերն են,
Երբևէ հարց առաջացել է որ այ հոպի համար նախատեսած մեր միջոցները որ չկարողացանք պաշտպանել մեր զինվորին օդից այդ դղյակներում են պահված Ես կցանկանայի որ մենք օբյեկտիվ լինենք եւ մեր հարցադրումները երկկողմանի լինի Այո բազմաթիվ սխալներ կան իշխանության գործունեության մեջ բայց Պաստապատիկ ավել սխալներ կան նաև նախորդ իշխանությունների գործունեության մեջ։ Ա նաև իմ մասնակցությամբ։ Իհարկե, բայց դրա համար պետք է դուք նախ քանի որ ներկայացնում եք նախորդ երկու նախագահների թիմերը, պետք է նախ ներողություն խնդրեք, որ այդպիսի արարքներ կատարվել են։ Նաև ես իմ մասով ներողություն խնդրեմ, որ մարզպետ եմ աշխատել այդ ժամանակահատվածում։ Ուրեմն հերթով պիտի դա անենք, եթե մենք ուզում ենք ազնիվ լինել միմյանց նկատմամբ։ Որից հետո, արգելի գործընկերներ, ես նորից եմ ասում, ցանկություն չկա, ես կոնկրետ երբեք չեմ քվեարկի Իշխան Սաղաթելյանի ընտրելու համար, բնականաբար, բայց Եթե խմբացնել որոշում եք, որ ես դարձյալ ներդրություն ապավեմ, հիմա դուք եք խախտում։ Եթե ընդհանրապես պան Բագրատյան, մի վարքան, այդ զուգահեռ խոսալը եկեք բոլորով թարգենք, էլի, դու ես ասում, դե անուն ա, սա բան, հələ առաջարկում եմ չանենք այդ բանը, որտեղ օրենքը դա չի նախատեսում։ Բոլորդ ինձ ճանաչում եք մեծամասամբ, այս խնդիր չկա, որ ես որևէ մեկիցդ ամաչեմ կամ վախենամ, այդ բանը չի կարա լինել, եւ դրա համար ասում եմ, եթե խմբացնել որոշի, որ ես քվեարկելու եմ Իշխան Սաղաթելյանի օկտին քվեարկելու եմ Համարելով խմբակցության որոշումը կարևոր, համարելով քաղաքական պայմանավորվածությունները կարևոր։ Այս իմաստով մենք քաղաքական երկխոսության մեջ ենք եւ եկեք քաղաքական երկխոսության խոսույթը պահենք մինչեւ վերջ։ Որևէ մեկս չի դժվարանա մյուսին անվանարկելու կամ վիրավորելու, որևէ խնդիր չկա։ Բայց այդ խոսքին մի օր պատասխան պիտի տանք բոլորս։ Եվ երբ քանի խոսքը չենք ասել, խոսքը մեր գերին է, հենց ասում ենք, այլևս մենք ենք խոսքի գերին։ Ցավոք սրտի մեր գործընկերների մեջ հաճախ խոսքի գերի մարդկանց են տեսնում, որոնք քանի որ դրսում հայտարարել են, այստեղ էլ պիտի հայտարարեն, որ մենք քաջ ենք, պայքարելու ենք, պիտի ընդդիմության նպատակը պայքարելն է։ Միշտ այդպես է եղել, այդպես է լինելու։ Նորություն չեք ասում, հարգելիներս։ Ընդդիմությունը պիտի ձգտի իշխանության։ Դա զարմանալի չի եւ գաղտնիք չի։ Ամեն ինչ նորմալ է, բայց պետք է ընդունել նաև արժանապատիվ, որ ընդդիմությունը այս ընտրություններում պարտվել է եւ այդ արժանապատվությամբ շնորհավորել քաղաքական մեծամասնությանը եւ շարունակել պայքարել այդ մեծամասնության դեմ քաղաքակիրթ եւ քաղաքական մեթոդներով։ Շնորհակալություն։